Եթե սիրում եք ձեզ և ցանկանում պաշտպանվել վաղաժամ ծերացումից, ապա այցելեք Աֆրոդիտե ՍՊԱ կենտրոն։ Մեր մասնակիցները կօգնեն, որպեսզի ձեր մարմինը մնա երիտասարդ ու առողջ։ Այստեղ կվերականգնեն ձեր ինքնավստահությունը, ազատելով անցանկալի կնճիռներից, կմեծացնեն կամ կփոխեն ձեր շրթունքների ձևը, կիրականացնեն կազմվածքի շտկում։ Իսկ կենտրոնում մշակված ՍՊԱ ծրագրերը կնպաստեն մարմնի լիարժեք հանգստացմանն ու կազդուրմանը։ Աֆրոդիտե ՍՊԱ կենտրոն, հոգու և մարմնի հարմոնիա։